Սա մեր բոլորի խնդիրն է եւ յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին միանալ Գյումրիում 13 ծայրահեղ աղքատության մեջ գտնվող ընտանիքների դրամահավաքին։ Սա մեր բոլորի խնդիրն է, յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին մասնակցել Գյումրիում կազմակերպած դրամահավաքին։ Սա մեր բոլորի խնդիրն է, յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին միանալ Գյումրիում 13 ծայրահեղ աղքատության մեջ գտնվող ընտանիքների համար կազմակերպված դրամահավաքին։